Բարև սիրելի ունկնդիրներ, դուք կլսեք Carte sur table հայտագիրը Հարութ Մարտիրոսյանի եւ Մարիետ Կարապետյանի հետ։ Դուք կրնակ մեզ լսել նաեւ մեր Facebook Live-ի կամ մեր appli-ի միջոցով, ուր որ գտնվիք։ Այսօր մենք կրկին պիտի խոսենք Արցախի մասին, քանի որ հիմա այս պահուս տեղի կունենան նախագահական ընտրություններ։ Պիտի խոսենք նաեւ Արցախի մասին, ուր շրջափակման 9-րդ ամիսը լրացավ քաղաքակիրթ ու խաղաղասեր աշխարհի աչքերուն առջև։ Սով ցեղասպանություն, բռնություններ, միջազգային օրենքներու խախտում, դիտորդներու զեկույցներ, իրավաբանական հաստատումներ, բոլորը միաձայն կքննադատեն Ադրբեջանը, բայց ոչ ոք կառնե պատժական որոշում Ադրբեջանի նկատմամբ։ Ոչ ոք կհամարձակի սառեցնելու Ալիևներու ունեցվածքը արևմտյան երկրներու մեջ։ Արևմտյան երկրները կմուրան ադրբեջանական գազը եւ չեն ուզեր վշտացնել իրենց գործընկերոջ։ Իսկ այսօրվա Հայաստանի Հանրապետության իշխանությունները չես գիտեր թե ինչ խաղ կխաղան։ Մեկ անգամ արևմուտքին հետ Հայաստան-Ամերիկա զորավարժություններ կնեն։ Մյուս անգամ կկանգատին թե Ռուսաստանի Դաշնությունը չի կատարեր իր խաղաղապահի դերը Լաչինի միջանցքի մեջ։ Տիկին Հակոբյան, Հայաստանի վարչապետի կինը, նվերներ բաշխելու ելած է Ուկրաինայի երեխաներին, երբ Արցախի փոքրիկները անոթի կքնանան։ Արդյոք արդեն մորցան վարչապետն ու իր կինը Ուկրաինայով ցուցաբերած օգնությունը Ադրբեջանին 44-օրյա պատերազմի ընթացքին։ Արդյոք մորցան արդեն թե Ուկրաինան առաջին երկիրներն էր, որ շնորհավորեց Ադրբեջանը իր հաղթանակի համար։ Իբր թե խաղաղություն պիտի հաստատվի նման քայլերով, արդյոք Հայաստանը կամ Արցախը մեկ օր խաղաղ օր ունեցած են նոյեմբեր 9 2020-ին ի վեր։ Արայիկ Հարությունյանը Արցախի նախագահը հրաժարվեցավ, ասելով թե իր հրաժարականով կուզե թույլ տալ Արցախի քաղաքական իրավիճակի փոփոխության։ Արդյոք նույնը օրը պիտի մտածի Հայաստանի վարչապետը։ Այս նյութերու մասին մենք կխոսենք այսօր Արթուր Խաչատրյանի, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր եւ Հայ հեղափոխական դաշնակցության անդամ, Տիգրան Եկավյանի, տարածաշրջանի մասնագետ եւ Աբրահամ Գասպարյանի, խմբակիր եւ քաղաքական վերլուծաբանի հետ։ Կապվենք անմիջապես Երևան։ Սիրելի ունկնդիրներ, մեր հյուրն է հիմա Արթուր Խաչատրյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեջ Հայաստան դաշինքի պատգամավոր եւ Հայ հեղափոխական դաշնակցության անդամ։ Շատ շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը եւ բարի եկածեք մեր եթեր։ Սիրով, շնորհակալություն հավերքի համար։ Արթուր Խաչատրյան, անցյալ շաբաթ սեպտեմբեր 2-ին Հայաստանի մեջ տեղի ունեցավ բազմահազար հոգինոց ցույց Արցախին ի նպաստ, որն էր այդ ցույցի նպատակը եւ ինչպես անցավ այդ ցույցը։ Հիշեցնեմ նաեւ մեր ունկնդիրներուն, որ նույն օրը նման ցույցեր տեղի ունեցան աշխարհի հայաշատ տարբեր քաղաքներու մեջ։ Խնդրեմ։ Այո, ճիշտ նկատեցիք, Երևանում տեղի ունեցավ վերջի ժամանակներում մարդաշատ հանրահավաքը եւ համարյա նույն ժամանակ Սփյուռքի տարբեր մեծ գաղթօջախներում, մեծ եւ փոքր գաղթօջախներում տեղի ունեցան հանրահավաքներ ի պաշտպանություն, ի զորակցություն հայկական երկրորդ պետության, Արցախի հանրապետության։ Օրը բնականաբար պատահական չէր ընտրված, սեպտեմբերի 2-ը համարվում է Արցախի հանրապետության ծննդյան օր, որովհետև հեռավոր 1991 թվականին, երբ Արցախի գոյությունը դարձյալ վտանգված էր, Արցախի մեր հայրենակիցները հռչակեցին անկախ պետություն։ Այնպես որ հանրահավաքի նպատակներից մեկը նշել այդ օրը։ Իհարկե, տրամադրությունը տոնական չէ, հաշվի առնելով այն իրավիճակը, որում հայտնվել է Արցախի հանրապետությունը, մեր արցախցի եղբայրները եւ քույրերը, բայց եւ այնպես մենք պետք է նշենք այդ օրը։ Երկրորդ դա ուղերձ էր, հուզկու ուղերձ էր մեր բարեկամներին եւ մեր ճշնամիներին, որ հայ ժողովուրդը պատրաստ է, անզիջում է, անկոտրում է, պայքարելու է հանուն Արցախի հանրապետության։ Որքան էլ որ այսօր իրավիճակը լինի ծայրահեղ ծանր,
Արցախի հանրապետությունում Արցախի սահմաններին, Հայաստանի հանրապետության սահմաններին մեր ժողովուրդը չի հանդուրժի Ադրբեջանի կողմից Արցախի բռնազավթումը։ Եվ այն կարծիքները, որոնք հնչում էին, այն կարծիքները, որոնք գիտակցաբար հրամցվում գրակությանը, թե այ ժողովուրդը հոգնել է, համակերպվել է պարտության հետ, այդ ցույցով ապացուցվեցին, որ կեղծ են, հազարավոր մեր հայրենակիցներ Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում եւ Սփյուռքում հստակ ուղերձեցին, որ ոչ մենք անզիջում ենք։ Իր պատմական հայրենիքում ինքնորոշված մեր հայրենակիցները իրավունք ունեն տնօրինելու իրենց ճակատագիրը։ Արթուր Խաչատրյան, այսօր Հայաստանի մեջ կա երկու իրար հակառակող բևեռներ։ Մեկը ներկա իշխանություններու արևմտամետ կողմն է, որը կուզե դուրս գալ Ռուսաստանի Դաշնության հակակշռեն եւ մոտենալ Եվրոպային կամ Ամերիկային իրենց անվտանգություն ապահովելու համար։ Իսկ մյուսը մնալ Ռուսաստանի Դաշնության մոտ եւ օգտվել հապկի միջոցներեն։ Որն է ձեր կարծիքով ճիշտ լուծումը այսօրվա պայմաններու մեջ։ Նախ, եթե թույլ տաք, ես բաժանարար գծեր այդպես չէի անցկացնի։ Այո, իշխանությունները ակնհայտ քաղաքականություն են վարում, փոխելու Հայաստանի Հանրապետության արևելումը։ Հիմա որքան էլ հայտարարեն, որ կան հարցեր, բայց չկա լարվածություն եւ չկան խնդիրներ Ռուսաստանի հետ, դա այդպես չէ։ Այսօր Մոսկվայում Հայաստանի Հանրապետության դեսպանը կանչվել էր Ռուսաստանի արտգործնախարարություն եւ նրանց բողոք էր հայտնվել նաեւ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունների կապակցությամբ։ Այս մի խումբը հիմնավորում է, որ ռուսական կողմը եւ ՀԱՊԿ չեն կարողանում ապահովել մեր անվտանգությունը։ Սակայն որևէ երաշխիք չկա, որ արևմուտքը, լինի դա Եվրոպան, թե օվկիանոսից անդին, պատրաստ կլինեն գնալ ռազմական առճակատման հետ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Կա իհարկե մի խումբ, որոնք հայտարարություն արեց Բորելը, աննշելով, որ իրենք ռազմական օգնություն չպիտի հասցնեն Հայաստանին։ Անկասկած, այսինքն այդ հայտարարությունը կա, եթե արևմուտքը պատրաստ լիներ հակամարտության գնալ, ապա որոշակի պատժամիջոցներ կիրառեր Ադրբեջանի։ Վստահ եմ, որ հետևել եք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Արցախի հարցի քննարկմանը, ավելի ճղճիմ եւ ավելի նվաստացուցիչ քննարկում ես չեմ հիշում, 92 թվականից ՄԱԿ-ում քննարկվել է Արցախի հարցը անվտանգության խորհրդում, եղել է քաղաքական քննարկում, Արցախի կարգավիճակի շուրջ քննարկում, անվտանգային հարցերի շուրջ քննարկում, այս անգամ այս իշխանությունների ջանքերով Արցախի հարցը դարձավ զուտ մարդասիրական խնդիր։ Ինչևէ, եթե անդրադառնամ ձեր հարցին, իհարկե Հայաստանի Հանրապետությունում կան նաև անհույս ռուսամետներ, որոնք գտնում են, որ Հայաստանը որևէ երկընտրանք չունի եւ այլն եւ այլն։ Բայց ես կարծում եմ, որ ավելի սխելամիտ եւ սառնասիտ հատվածը չի գնում մենք ռուսամետ ենք, թե արևմտամետ ենք, մենք հայամետ ենք։ Եվ մենք պետք է կարողանանք այս ծանր պայմաններում եւ Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև հակասություններ հասնեն ավելի բարձր մակարդակի, ավելի թեժ մակարդակի, քան եղել են նույնիսկ սառը պատերազմի օրերին, պետք է կարողանանք Հայաստանը զերծ հայել աշխարհաքաղաքական բախումների թատերաբեմ լինելուց։ Ըստ այդմ այս պայմաններում, երբ իրոք լարված է իրավիճակը ամբողջ աշխարհում, երբ լարված է իրավիճակը սահմաններում, ընդ որում այն աստիճանի է լարված, որ պաշտպանության նախարարը հետաձգում է իր այցելությունը Կիպրոս, փորձել է այսպիսի արկածախնդրական քաղաքականություն տանել իրոք հղի լուրջ վտանգներով, առանց այլ ընտրանքի ունենալու, ընդ որում ճիշտ նշեցիք, երբ Արևմուտքը նշում է, որ մեզանից որևէ ռազմական միջամտություն մի ակնկալենք, այս պայմաններում լարել հարաբերությունները Ռուսաստանի հետ, հավաքական անվտանգության կազմակերպության հետ, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ, շատ նման է արկածախնդրության, եւ ես իրոք չեմ կարող
Նույն ժամանակ Հայաստան, Ամերիկա միացյալ զորավարժությունների պիտի դիմեն 11-22 սեպտեմբերին։ Այդ Ռուսաստանի դաշնության շատ պիշտ կերպով կրնա պատասխանել Հայաստանին, չէ՞։ Այո, Ինչ այո, ճիշտ եք վտանգ կրնա ասում, սպառնալ այդ պարագային մեր երկրին։ Սկսենք նրանից, որ մեր 120,000 հայրենակցի, ներառյալ 30,000 երեխայի Այո։ անվտանգությունը այսօր ապահովում են ռուս խաղաղապահները։ Հմ, Այլ որևէ երկիր պատրաստակամություն չի հայտնել գոնե մեկ զինվոր ուղարկել Արցախ։ Այնպես որ 120,000 հոգու ռուս խաղաղապահներից արդյոք նրանք անում են այն, ինչը որ մենք կցանկանայինք, ինչ ակնկալիքներ որ մենք ունեինք, իհարկե ոչ։ Իհարկե մենք կուզենանք, որ դեկտեմբերի 12-ին, երբ ադրբեջանցիները փակեցին Բերձորի միջանցքը, 13-ին ռուսները բացեին, որովհետև կա պայմանագրային պարտավորություն։ Բայց այն, որ մենք այդքան էլ գոհ չենք նրանց վարքագծից, չի նշանակում, որ մենք պետք է այսպես վեր կենանք եւ ինչ որ կամ հույզերին տրվենք, կամ անհասկանալի ինչ որ քաղաքական հաշվարկների, իսկ միգուցե անալի քաղաքական հաշվարկների եւ վիճակ։ Այս պայմաններում, երբ դու շատ կոպիտ անդրադառնում ես, կոպիտ արձագանքում ես ռուսական կողմին, կոպիտ արձագանքում ես հապկ առաջարկություններին, անցկացնել համատեղ զորավարժություններ Միացյալ Նահանգների, դա նշանակում է կրակի վրա յուղ լցնել։ Տեսեք, նման զորավարժություններ խաղաղապահների միջև տասնյակ անգամներ են եղել։ Տասնյակ անգամներ են եղել, երբ Հայաստանը միացել էր ՆԱՏՕ-ի գործընկերություն հանուն խաղաղության ծրագրի։ Բայց Հայաստանը փորձում էր բայել կոմպլեմենտարիզմը։ Հիմա այս բարագայում շատ կտրուկ շրջադարձ է տեղի ունենում, իսկ այդ շրջադարձի հիմնավորվածությունը անվտանգության երաշխիքների մասին հավաստիացումները որևէ տեղ չկա։ Կրկնում եմ, 120,000 հայի կյանք այսօր կախված է ռուսական բանակից։ Եվ այս սենց գիտեք, Դոն Քիխոտի նման թուրն առնել եւ բոլոր հարձակվել ռուսների վրա այս պահին ընդհանրապես եւ մասնավորապես այս պահին շատ ռիսկային է եւ արդարացված չէ։ Հայաստանը դեպի արևմուտք թեկումը ճակերտյալ խաղաղություն ձեռք բերելու համար է։ Սակայն 2020 թվականի նոյեմբեր 9-ին մինչև օրս խաղաղ օր չէ տեսած ոչ Արցախը, ոչ էլ Հայաստանը։ Ըստ վերջին տեղեկություններու զորքեր կուտակված են թե Սյունիքի, թե Գեղարքունիքի մարզերի վրա։ Նոր պատերազմ կսպառնա մեր երկրին։ Անկասկած, իրավիճակը կրկնում եմ այնքան լարված է, որ պաշտպանության նախարարը հետաձգեց իր այցը բարեկամական Կիպրոս։ Նշանակում է իրոք իրավիճակը լարված է։ Այն որ Փաշինյանը իր Փաշինյանի քաղաքական խաղաղություն է բերել այլ պատերազմ, ակնհայտ է։ Գիտեք, խաղաղության դարաշրջանի մասին Փաշինյանը խոսել է դեռևս 2019 թվականին երկրապահների համագումարի ժամանակ, բայց տեսանք, որ ամենաարյունահեղ եւ ամենածանր պատերազմը բռնկվեց իր օրոք։ Պատերազմից հետո ինքը էլի խոսում է խաղաղության մասին, բայց մենք այսքան մոտ կանգնած չենք եղել պատերազմին, այսքան մոտ երևի կանգնած ենք եղել սեպտեմբերի 26-ին։ Նույն իրավիճակն է։ Գիտեք, արևելյան մի ասացված կա, ինչքան էլ ասես հալվա բերանումը չի քաղցրանում։ Ինչքան էլ ասես խաղաղություն չի հաստատվում։ Խաղաղություն չեն հաստատվում ինչ-որ լոզունգներով, ինչ-որ խնդրանքներով, կոչերով, ժեստերով, խաղաղություն հաստատվում է այն ժամանակ, երբ երկիրը ունի բանակ, որը պատրաստ է պահել սեփական տարածքները, պատրաստ է պաշտպանել սեփական ազգային շահը եւ ունի ապահովել երկրի անվտանգությունը նաեւ արտաքին ճակատի վրա։ Այսօր ցավոք սրտի մենք ունենք թույլ դիվանագիտություն եւ ունենք բանակ, որի մարտունակության վերաբերյալ մենք ունենք բավականաչափ լուրջ հարցեր եւ որի մարտունակության բարձրացման ուղղված քայլերը մեզ բացարձակապես բավարար չեն հնչում։ Միայն անցյալ շաբաթվա ընթացքում մենք ունեցանք մի քանի մարտական եւ ոչ մարտական կորուստներ։ Արևմուտքի համար
Արցախը Ադրբեջանի մաս կկազմե միայն թե պետք չէ ուշադիր լալ, թե ցեղասպանություն տեղի չունենա։ Նույնը կսե նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իսկ Արցախը կարճած կմնա իր 1991 թվականի անկախության հռչակագրին։ Ինչպես կարելի է դուրս գալ այս փակուղիեն։ Աշխարհը, Արևմուտքը եւ Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ շուրջ 30 տարի բանակցային հարթակ են ապահովել Հայաստանի, Ադրբեջանի եւ Արցախի հանրապետության միջև։ Եվ այս երեք պետությունները հռչակել են սկզբունքներ, որոնց համաձայն պիտի կարգավորվեր Արցախյան հակամարտություն։ Եվ այդ սկզբունքներից մեկը ներառում է ժողովուրդների իրավահավասարությունը եւ ինքնորոշման իրավունքը։ Այսինքն Արցախը, եթե այսպես միանշանակ համաձայնվեր, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, երբեք այդ սկզբունքները մեջ չէր բերի։ Նրանց ներկայացված փաստաթղթերում, առաջարկներում Արցախի կարգավիճակը պիտի ճշգրտվեր ազատ կամ արտահայտության միջոցով, որի օրակարգը ոչինչով սահմանափակված չէր, այսինքն Արցախի ժողովուրդը կարող էր գնալ եւ ընտրել ցանկացած կարգավիճակ, անկախություն, միավորում Հայաստանի հետ, ինչ որ մտածել, ցանկացած։ Եվ այն պահին, երբ Նիկոլ Փաշինյանը անցյալ տարի հոկտեմբերին եւ նաեւ այս տարի մայիսին մի դեպքում Պրահայում, մյուս դեպքում Բրյուսելում հայտարարեց, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը այդ 86640 կիլոմետրը, աշխարհը սկսեց խոսել, ասել, եթե դուք եք ճանաչում Արցախի հանրապետություն, Ադրբեջանի գերիշխանությունը Արցախի վրա, մեզանից ինչ եք ուզում։ Դա ասում է Արևմուտքը, դա ասում է Ռուսաստանը։ Հետևաբար խնդիրը Հայաստանի իշխանությունների քաղաքական դիրքորոշման մեջ է։ Նախ սկսենք նրանից, որ Արցախի հանրապետությունը Նիկոլ Փաշինյանի սեփականությունը չի եւ Նիկոլ Փաշինյանը իրավունք չունի տնօրինել Արցախի հանրապետության եւ արցախցիների ճակատագիրը։ Արցախցիները անիրբարեն հայտարարել են, որ իրենք Ադրբեջանի կազմում չեն ապրելու։ Երբ Հայաստանի իշխանությունների Հայաստանի հանրապետության դիրքորոշումը փոխվի եւ Հայաստանը վերադառնա նույն ԵԱՀԿ համանախագահների առաջարկած բանակցային օրակարգին, հայտարարելով, որ իրենք հավատարիմ են եղել այդ հայտարարություններին, Ադրբեջանն է խախտել իրենց կոչերը եւ զենքով է փորձել հարցելուցել, ես կարծում եմ աշխարհի դիրքորոշումը, մոտեցումը նույնպես կարող է փոխվել։ Եվ դրա համար շատ կարևոր է, որ Նիկոլ Փաշինյանը որևէ փաստաթուղթ չստորագրի։ Նախ ինքը դրա իրավունքը չունի, Հայաստանի խորհրդարանը դեռևս 92 թվականի հուլիսի 8-ին որոշում է կայացել, որով արգելում է նման փաստաթուղթ ստորագրել։ Բայց եւ շատ կարեւորը կրկնում եմ, որ որևէ փաստաթուղթ Փաշինյանը չստորագրի, որպեսզի հնարավոր լինի հետ բերել այդ ասի եւ վնասը նվազագույնի հասցնել։ Դժվար կլինի, այո, դժվար կլինի, բայց մյուս տարբերակը համակերպվելն է Արցախի կորստի հետ եւ մեր 120,000 հայրենակիցների ցեղասպանվելու կամ հայրենի օջախները կորցնելու հետ։ Ինչը կրկնում մեզ համաձայնելի չի։ Նախ որովհետեւ Արցախը պատմական հայկական տարածք է։ Երկրորդը հիմար են այն մարդիկ, ովքեր կարծում են, որ ադրբեջանցիները եւ թուրքերը իրենց արյան ծարավակը հագեցնեն միայն Արցախով եւ հաջորդ հարվածը չեն հասցնի Հայաստանի Հանրապետության։ Այսինքն որքանով Հայաստանի Հանրապետությունն է հանդիսանում Արցախի անվտանգության երաշխավորը, նույնքանով Արցախն է հանդիսանում Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավոր։ Իսկ եթե մենք կորցնենք հայկական պետությունները, հայկական պետականությունը, ինձանից ավելի լավ է գիտակցում, որ 1, 2, 3 սերունդ հետո այլևս շատ դժվար կլինի արտասահմանում իրեն հայ համարող մարդ գտնելը։ Արթուր Խաչատրյան, անցյալ շաբաթ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը իր հրաժարականը ներկայացուց եւ այսօր հիմա տեղի կունենա ազգային ժողովի մեջ ընտրություններ։ Ինչպես կընտրվի նոր նախագահ այս անկայուն պայմաններու մեջ։ Այո, Արայիկ Հարությունյանը հրաժարական ներկայացրեց որպես 44-օրյա պատերազմում պարտության խորհրդանիշ
իհարկե դեռ 2 տարի առաջ պիտի հրաժարական ներկայացնի։ Ուշացած։ Որովհետև անտրամաբանական է, որ պարտված ղեկավարը նման արյունալի պարտությունից հետո շարունակում է պաշտոնավարել, ավելին շարունակում է նույն քաղաքականությունը իրականացնել։ Այսօր շատ շուտով Արցախի խորհրդարանը պետք է ընտրի նոր նախագահ։ Վստահ եմ տեղյակ եք, նախագահի տեխնացուն Սամվել Շահրամանյանն է, Արցախի անվտանգության խորհրդի վերջերս նշանակված նախագահը։ Պետնախարարը։ Այո, անվտանգության խորհրդի նախագահ, որը նշանակվել է պետնախարար, լիահույս ենք, որ Արցախի քաղաքական ուժերը բավականաչափ քաղաքական հասունություն կցուցաբերեն, խոհեմություն կցուցաբերեն, խոսքս վերաբերվում է հիմնականում մեկ ուժին, Սամվել Բաբայանի ղեկավարած կուսակցությանը, բավականաչափ հասունություն կցուցաբերեն եւ սեփական քաղաքական ամբիցիաների համար չեն խարխլի Արցախի պետականությունը ներսից, որովհետեւ հասկանում ենք, որ այս արտաքին թշնամական միջավայրում, երբ շրջապատված է Արցախը թշնամիներով, երբ միակ կապող օղակը Հայաստանի հետ փաստացի խցանված է, երկրի ներսում ստեղծել քաղաքական անկախություն, դա ուղղակի կնշանակի ամրոցի բանալիները թշնամուն հանձնել։ Ես իրոք կարծում եմ, որ Արցախի քաղաքական ուժերը ունենան այդ խոհեմությունը, կհետևեն Արցախի ազգային ժողովի նախագահ ընկեր Դավիթ Իշխանյանի հորդորին, կհասկանան իրենց պատասխանատվությունը եւ պատասխանատու ընտրություն կկատարեն։ Գիտենք, որ Արայիկ Հարությունյանը շատ մոտ կապեր ուներ Նիկոլ Փաշինյանի հետ։ Եթե Արցախի նոր նախագահը չհետևե այլևս Նիկոլ Փաշինյանի քաղաքականության, եթե Շահրամանյանը ընտրվի եւ որ մոտ չէ Հայաստանի վարչապետին, ձեր կարծիքով ինչպես կընթանան Հայաստան-Արցախ հարաբերությունները։ Արայիկ Հարությունյանը այնքան մոտ էր Նիկոլ Փաշինյանին, որ 2020 ընտրությունների գիշերը ինքը գտնվում էր Նիկոլ Փաշինյանի կուսակցության գրասենյակում եւ համացանցում տարածվել էին նկարներ, երբ ինքը լայն ժպտալով այդ գրասենյակում էր։ Այնպես որ իրենք ընկերներ են, թե պարզ քաղաքական հաշվարկ է, դժվարանում եմ ասել, կարծում եմ պարզ քաղաքական հաշվարկ։ Հիմա ինչ վերաբերում է ձեր հարցին, այո, դա շատ կարևոր հարց է։ Հայաստանի եւ Արցախի իշխանությունների մեջ պետք է լինեն գործընկերային հարաբերություններ։ Եվ այդ գործընկերային հարաբերությունները ցավոք սրտի մենք չենք տեսել Նիկոլ Փաշինյան-Արայիկ Հարությունյան հարաբերություններում։ Կար իշխող տիրոջ եւ հլու հնազանդ հպատակի հարաբերություններ։ Արայիկ Հարությունյանը միայն վերջերս շատ մեղմիկ, շատ ամոթխած փորձում էր իր անհամաձայնել Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության հետ։ Եթե Արայիկ Հարությունյանը անցյալ տարի հոկտեմբերին Պրագայի հանդիպումից հետո ավելի հստակ ասել, որ իրենք թույլ չեն տա Արցախի հանրապետության հետ վարվել այնպես, ինչպես Փաշինյանը կվարվեր իր սեփականության հետ, ես վստահ եմ, որ այս պայմաններին, այս իրավիճակին մենք չենք էլ հասնի։ Այնպես որ ունենալ գործընկերային հարաբերություններ եւ ունենալ իշխան հպատակ հարաբերություններ, դրանք տարբեր են։ Պետք է լսելի լինի Հայաստանի Հանրապետության իշխանությունների համար, Արցախի կարծիքը պետք է Հայաստանի Հանրապետության իշխանությունները, ոչ թե պետք է պարտավոր են հաշվի առնել արտաքին քաղաքականության մեջ։ Արայիկ Հարությունյանը իր հրաժարականի մեջ կսեր նաև, թե կհրաժարվի Արցախի իրավիճակի մեջ փոփոխություն մտցնելու համար։ Դուք կկարծեք, թե նույն եզրակացության կգրնա հանգիլ նաև Հայաստանի վարչապետը։ Այո, Արայիկ Հարությունյանի գնալով իրավիճակը կփոխվի։ Ես հույս ունեմ, որ շատ շուտով մենք կստանանք դրական կամ հանգստացնող լուր Արցախում, որ ընտրությունները անցել են առանց բարդությունների, առանց դժվարությունների,
Եվ այո, այս փոփոխությունը հնարավորություն է, գոնե հնարավորություն է ընձեռնում ինչ որ փոփոխություն իրականացնելու։ Այլապես, եթե շարունակվեր Արայիկ Հարությունյանի վարած քաղաքականությունը, որևէ շանս, որևէ հնարավորություն չէր լինի։ Բայց Այո, այդ նույնը կարող է մտածել նաև Հայաստանի վարչապետը, որ երթա որպեսի փոփոխության ուր էր այդքան հասուն լինել, հասկանար, որ իր վարած քաղաքականությունը երկիրը բերեց կանգնեցրեց այս անդունդի եզրին, հասկանար, որ ինքը ձախող է եւ հեռանար։ Բայց ինքը իր համար երևի վարչապետի պատվորը, պաշտոնը շատ ավելի քաղցր են, քան թե երկրի ապագան, որովհետեւ վերադառնա ուր իր փոքրիկ սենյակը, իր փոքրիկ բնակարանը եւ իր փոքրիկ մեքենան ինքը եւ իր թիմակիցները, դրա համար իրենց համար իշխանության պարգևած բարիքները շատ ավելի կարևոր են, քան թե երկրի ճակատագիրը, այնպես որ ես չեմ հավատում, որ Նիկոլ Փաշինյանը կամավոր կգիտակցի, կհասկանա եւ կհեռանա իր կամքով։ Կարծում եմ Արայիկ Հարությունյանն էլ, եթե իրեն թողնեին, ինքն էլ չէր հեռանա, այնպես որ հավանաբար որ Արցախի պատմության մեջ իր անունը գրվելու է սև տառերով եւ ուղեկցվելու է բազմաթիվ հայհոյանքներով։ Անչափ շնորհակալ եմ Արթուր Խաչատրյան այս հետաքրքիր հարցազրույցի համար եւ հաջողություն կմաղթեմ ձեզ։ Շնորհակալ եմ, ցտեսություն։ Շնորհակալություն հարցազրույցի համար, լավ օր ձեզ։ Մեկ շնորհակալ եմ։ Սիրելի ունկնդիրներ, խոսքը կփոխանցեմ հիմա Հարութ Մարտիրոսյանին, որի հյուրն է Տիգրան Եղավյան։ Tigran Yegavian, bonjour. Bonjour Raoul Mardirosyan. Alors, vous êtes chercheur au Centre français de recherche sur le renseignement. Vous êtes un spécialiste géopolitique et des questions militaires dans la zone du Caucase et du Sud-Caucase, mais plus largement aussi au Moyen-Orient. Cette semaine a été un peu spéciale puisqu'on a vu un rapprochement spectaculaire entre l'Arménie et l'Occident, on va l'appeler comme cela, et qui a entraîné aussi une réaction forte de l'allié stratégique habituel qu'étaient les Russes. Qu'est-ce que vous pouvez nous en dire? Je pense qu'il faut quand même nuancer un tout petit peu le propos parce que on a beaucoup glosé sur l'impact de ces fameux exercices militaires conjoints arméno-américains qui doivent se tenir en Arménie dans les jours qui viennent. Or, j'ai remarqué en lisant les dépêches, les articles à ce sujet, qu'il n'y avait aucune mise en contexte. C'est-à-dire que s'il s'agit d'un truc qui n'est absolument pas nouveau, qui est prévu depuis des mois et des mois, et qui s'inscrit dans le cadre de manœuvres visant à préparer les armées arméniennes à des opérations de maintien de la paix, car depuis des années, l'Arménie participe à des opérations de maintien de la paix en partenariat avec des armées de l'OTAN, notamment c'est le cas au Kosovo. Donc cette année, c'était prévu en Arménie, donc ça fait des mois que c'était préparé, sauf que effectivement, le timing, il tombe en plein dans un contexte explosif où l'armée azerbaïdjanaise a massé des troupes importantes le long de la frontière sud de l'Arménie et tout autour de l'Artsakh, effectivement. Il ne vous a pas échappé que il y a plus qu'une coïncidence. Mais bon, moi, ce que j'observe surtout, c'est que il y a en Arménie une volonté de prouver aux partenaires occidentaux, aux pays d'Europe orientale notamment, que l'Arménie n'est plus l'ami ni l'allié de la Russie, que l'Arménie entend se détacher de la sphère d'influence russe. La question qu'il faut se poser, c'est quel va être le coût à payer pour l'Arménie, pour son armée, pour ses territoires, de ce rapprochement tout azimut avec un Occident qui, à ce jour, n'a toujours pas proposé la moindre garantie, la moindre sécurité, la moindre alliance qui puisse permettre à l'Arménie de desserrer l'étau qui est le sien. D'ailleurs, oui, excusez-moi. D'ailleurs, les Russes sont assez mécontents et le principal reproche que fait Nicole Pachinian, notamment dans son interview à la Republica, c'est de dire que la Russie n'assure plus la sécurité des Arméniens d'Artsakh, n'est plus en capacité ou ne veut plus ouvrir le corridor de la Chine. Et donc, il y a un fort mécontentement de l'Arménie à l'égard de la Russie. Est-ce qu'il est justifié? Il y a une véritable dégradation des relations bilatérales car la Russie est effectivement, en ce qui concerne l'Arménie, je ne parle pas de l'Artsakh,
n'est plus pourvoyeuse de sécurité. C'est-à-dire que la Russie, qui est quand même, je veux dire, le pays traditionnellement protecteur de l'Arménie grâce à sa base de Gyumri, grâce à la base aérienne de Rebouni, aux troupes russes qui sont stationnées le long de la frontière avec la Turquie, mais aussi avec l'Iran. Il faut rappeler que c'est une ancienne frontière soviétique. La Russie considère, en tout cas, qu'elle a beaucoup plus à gagner en termes d'intérêt en se rapprochant de l'Azerbaïdjan, car vous avez la nouvelle donne du conflit russo-ukrainien. C'est-à-dire que la guerre en Ukraine a considérablement changé la donne, a rebattu les cartes, et effectivement, la Russie a vu sa dépendance géostratégique accrue vis-à-vis de l'Azerbaïdjan, puisque c'est par l'Azerbaïdjan que circulent les exportations de gaz et de pétrole russe qui contournent les sanctions internationales. Donc il y a une véritable fléchissement, je veux dire, de la Russie qui n'est plus tellement un rôle d'arbitre impartial ou de médiateur, mais plus un acteur qui a choisi de soutenir l'Azerbaïdjan, ou en tout cas de fermer les yeux dans la perspective d'une agression imminente de l'Azerbaïdjan. En tout cas, c'est comme ça que c'est perçu à Yerevan, c'est que la Russie joue le jeu de l'Azerbaïdjan, et c'est pourquoi, depuis quelques jours, depuis quelques semaines, l'exécutif arménien multiplie les interviews dans les médias occidentaux pour dénoncer le rôle de la Russie. Nous avons aussi le cas du président de la Commission des Affaires étrangères du Parlement arménien, Sarkis Randayan, qui a déclaré ce n'est pas l'Arménie qui quitte l'OCTS, mais c'est l'OCTS qui quitte l'Arménie. Donc c'est un message à peine voilé à Moscou en disant que l'Arménie est mécontente de cette situation. Mais encore une fois, la question qu'il faut se poser, c'est quel est le coût à payer d'une telle mesure, on va dire, anti-russe. De la même façon, quel intérêt d'envoyer son épouse quand on est le chef de l'exécutif, donc M. Pachinian, à Kiev, ou d'envoyer une aide humanitaire, aussi symbolique soit-elle, puisque c'est du matériel numérique à destination des enfants en Ukraine. Quel est l'intérêt de faire ça, si ce n'est que d'attiser encore plus l'ire de la Russie? Les Russes n'ont pas la mémoire courte, mais ce qui est vrai, c'est qu'en Arménie, maintenant, il y a un vrai débat. Enfin, moi, j'en reviens, j'étais 5 semaines là-bas. Le gouvernement arménien, la ville, le gouvernement, oui, le pouvoir arménien, l'administration, le régime de Pachinian a clairement fait savoir qu'il opérait un pivot vers l'Occident. Mais encore une fois, le problème, c'est que on ne voit aucun signe, même de la France, aucune ligne rouge qui donnerait la moindre garantie de sécuriser un territoire arménien extrêmement vulnérable, puisque depuis l'attaque de septembre 2022, donc ça fait pile un an, l'armée azerbaïdjanaise a pris possession sur des hauteurs stratégiques dans le sud, dans le Syunik, ce qui rend la défense du territoire encore plus difficile. Est-ce que les Russes ont raison de dire que en fait la donne a été changée aussi par les déclarations de Nicole Pachinian qui reconnaît l'intégrité territoriale de l'Azerbaïdjan et que de ce fait, leur mission a changé en Artsakh et qu'ils doivent maintenant respecter l'intégrité territoriale de l'Azerbaïdjan? Ben, c'est ce qu'ils disent en tout cas, c'est une rhétorique, c'est-à-dire qu'ils disent que oui, la donne a changé, en tout cas l'accord tripartite de novembre 2020 n'a plus lieu d'être puisque l'Arménie, sous la pression des Occidentaux, parce que c'est vraiment sous la pression des Occidentaux, hein, des États-Unis, de l'Union européenne, qu'elle a reconnu l'intégrité territoriale de l'Azerbaïdjan, mais il n'empêche que chaque fois qu'il y a eu des accrochages, enfin, en tout cas le territoire souverain, l'Arménie, est violé et occupé en partie par l'armée azerbaïdjanaise, et l'OCTS se range derrière aussi, enfin la Russie se range derrière des arguments byzantins. Donc je pense que la Russie joue un double jeu. La Russie est beaucoup plus dépendante de la Russie, de l'Azerbaïdjan qu'avant. Il y a une frontière terrestre avec l'Azerbaïdjan. La Russie souhaite l'ouverture d'un corridor de communication reliant l'Azerbaïdjan et le Nakhitchevan à condition qu'il soit sous son contrôle. Donc moi, ma grande hantise, c'est que s'il y a une offensive militaire azerbaïdjanaise, la Russie ne sera pas là pour protéger l'Arménie, en tout cas pour freiner les ardeurs de l'Azerbaïdjan, mais pour forcer l'ouverture de ce corridor à ces conditions. Donc c'est extrêmement, on va dire, périlleux. On est dans une logique un peu suicidaire, je crois, de la part de la Russie, parce que la donne en Ukraine a quand même pas mal bouleversé les équilibres. Et en Arménie, on se pose la question de l'éventualité d'un affaiblissement durable de la Russie. Mais c'est oublier qu'une Russie faible, c'est une Russie beaucoup plus dangereuse. Beaucoup plus dangereuse politiquement, militairement,
etc. Non, ma grande question, c'est de comprendre quelle est la rationalité des autorités à Erevan qui, à ce jour, sont dans une logique de concession maximale à l'adversaire et surtout une logique de satisfaire les demandes des Occidentaux sans la moindre contrepartie. Je ne comprends pas quelle est leur rationalité quand on n'a pas de levier. On ne peut pas rationnellement agir de cette sorte. C'est complètement suicidaire. Je veux dire, l'Arménie n'est pas en mesure de se défendre. Les Américains, les Français ont clairement laissé comprendre qu'il n'était pas question de proposer une assistance militaire, en tout cas une assistance militaire concrète sur le court terme. À ce jour, le seul pays qui sont intéressés à la sécurité de l'Arménie, il n'y en a pas beaucoup. Moi, j'en vois surtout deux. C'est l'Inde qui propose déjà de l'armement, qui vend déjà de l'armement à l'Arménie, et c'est l'Iran. Si l'Inde vend de l'armement à l'Arménie, ça risque de prendre un certain temps parce que il faut les acheminer, il y a tout un processus. C'est pas une question de semaines, hein, c'est une question de mois. Et si vous avez l'Iran, le problème, c'est que l'Iran veut bien proposer des armements à l'Arménie, mais si l'Arménie achète des armements iraniens, elle s'aliénera, c'est-à-dire qu'elle sera en termes, elle va dégrader sa relation avec les États-Unis, avec les Européens, ce qu'elle n'entend pas, ce qu'elle ne souhaite pas faire. Donc vous voyez là toute l'ampleur de ce dilemme. La Russie est également le premier partenaire économique et le premier partenaire militaire de l'Arménie. Globalement, l'Arménie a acheté toutes ses armes à la Russie. Est-ce que la guerre en Ukraine et le fait que le complexe militaro-industriel russe soit tourné vers l'Ukraine et la guerre en Ukraine fait que la puissance militaire arménienne s'en ressent et n'est plus en capacité de se défendre? Bah, déjà, on n'a pas beaucoup d'éléments tangibles à ce sujet, mais on sait en tout cas que beaucoup d'experts se plaignent que la Russie n'a pas livré les armements qui avaient déjà été achetés par l'Arménie donc, au cours de ces dernières années, même avant le déclenchement de la guerre en Ukraine, avant février 2022. Ça, c'est un problème. C'est-à-dire que c'est même plus une relation de suzerain à vassal, là, c'est une relation où vraiment la Russie joue pour l'instant le jeu azerbaïdjanais. Mais il est évident que l'épuisement, je ne sais pas si c'est un épuisement, mais en tout cas, le fait que la Russie soit extrêmement mobilisée en Ukraine, ça a une incidence sur sa capacité à se déployer donc dans le Caucase du Sud. Les Occidentaux y voient là une opportunité, une aubaine, puisque leur objectif, c'est absolument pas la protection des Arméniens ou le lever du blocus contre l'Artsakh, mais c'est neutraliser et en finir avec la présence russe dans la région. Donc c'est pourquoi ils ont fait convaincre, en tout cas ils ont réussi à faire convaincre Nicole Pachinian d'avaler couleuvre sur couleuvre et de considérer que finalement l'Artsakh, c'est qu'un caillou dans une chaussure. Il faut impérativement sacrifier cette population au nom d'une paix, entre guillemets, qui croit durable, c'est-à-dire sur le dos tout un peuple. Mais c'est parce que ce que veulent les Occidentaux, c'est un Artsakh sans Russe, c'est-à-dire qu'il n'y a plus d'Artsakh, puisque de facto, l'Artsakh, depuis 2020, depuis novembre 2020, est un protectorat russe. Mais est-ce que Donc, encore la Russie veut rester en Artsakh? bah pour l'instant, oui, mais on sait pas si c'est vraiment une priorité. C'est-à-dire que oui, ils considèrent que c'est leur chasse gardée. Pas pour les beaux yeux des Arméniens, mais pour avoir un levier sur l'Azerbaïdjan, car en fin de compte, l'Azerbaïdjan, même si elle est dans une logique pan-turquiste, en tout cas dans son projet annexionniste de l'Arménie, elle a toujours cette frontière terrestre avec la Russie. Et vous n'avez pas échappé que c'est très difficile pour des pays de taille moyenne d'avoir des relations symétriques, en tout cas avec la Russie. Hein. Moi, je connais pas d'exemple de pays qui ont une frontière terrestre à part la Chine, qui ont des relations faciles, en tout cas équilibrées avec la Russie. Vous avez les Baltes, mais les Baltes, c'est différent parce qu'ils ont intégré l'OTAN et l'Union européenne, mais prenez l'exemple de la Mongolie, par exemple, ils sont complètement vassalisés. Vous avez voilà, Géorgie, bon, bah, ils ont perdu des territoires. Donc, c'est effectivement très difficile pour les Azerbaïdjanais, je crois, de s'affranchir totalement de l'influence russe. Combien même ils aimeraient s'affranchir. Donc, il y aura toujours, si vous voulez, une sorte d'équilibre fragile. Mais une chose est certaine, l'Azerbaïdjan fait monter très haut les enchères. C'est-à-dire qu'ils vont voir les Occidentaux, les Américains ben, leur proposent tel plan pour se débarrasser de la Russie, puis après ils vont voir les Russes en disant voilà ce que nous proposent les Américains, qu'est-ce que vous nous proposez à votre tour? Et en l'occurrence, qu'est-ce que l'Arménie a à proposer à la Russie et aux Occidentaux? Ça aussi c'est une question. L'Arménie, aux yeux des Occidentaux, elle n'intéresse pas vraiment, à l'exception de près que c'est un balcon sur l'Iran. Mais moi je ne vois pas la France, qui est quand même assez affaiblie en Afrique,
mener une guerre par proxy contre la Russie en Arménie, parce que il vous a pas échappé que certains des coups d'État qui ont été fomentés par les juntes militaires au Niger, pardon, au Mali, au Burkina Faso, avaient aussi un tropisme pro-russe. Mais je ne pense pas que l'Arménie puisse être un terrain d'affrontement entre Français et Russes, compte tenu des moyens que sont ceux de la France et de sa capacité de projection. Mais à contrario, justement, dans le cadre d'une pression militaire, en Arménie, on évoque souvent, je ne sais pas si vous l'avez entendu au cours des 5 dernières semaines que vous avez passées en Arménie, on évoque souvent la possibilité d'un coup d'État militaire à la mode du Niger ou du Burkina Faso pour défendre les intérêts des Russes, de la Russie. Alors, l'armée arménienne, elle est divisée. Enfin, ce que je sais, c'est que l'état-major arménien n'est pas soudé autour d'un leadership, on va dire, crédible. Il y a aussi des cas de corruption, malheureusement, donc ce qui n'aide pas, hein, notamment dans le processus d'achat de l'armement. Il y a aussi un point qui est noté, c'est que beaucoup d'officiers supérieurs de la troupe ont la double nationalité, russe et arménienne. Alors, il y a des gens qui pensent que ça pourrait poser une question de loyauté. Moi, préfère pas ne prendre parti, en tout cas, d'avoir un avis définitif là-dessus, parce que je ne suis pas expert des affaires militaires. Mais toujours est-il que, oui, l'Arménie souffre de cette défiance justifiée de l'état-major vis-à-vis du gouvernement Pachinian, vis-à-vis de Pachinian lui-même qui n'a pas endossé sa responsabilité accablante dans le désastre de la guerre de 44 jours. Mais est-ce que l'armée arménienne est en mesure de mener un putsch et est-ce que ce putsch serait suivi par la population? J'en doute fort. J'ai l'impression que la population arménienne, en tout cas à Erevan et dans les provinces du Nord, elle est complètement abattue. Elle est dans un état d'atonie, c'est-à-dire de lassitude avancée. La cause de la Tsar mobilise beaucoup moins, même si bien sûr vous avez des meetings, etc. Mais ce n'est plus une cause nationale. On est dans une optique, la quête de faire la paix à tout prix. Et c'est ce qui est inquiétant. C'est des signes qu'on peut sentir. Après, bien sûr, vous avez le droit de pas être de mon avis, mais c'est ce que moi j'ai ressenti, en tout cas, en observant un petit peu les gens et les vents, en discutant avec des observateurs, avec des acteurs de la société civile. C'est une impression d'immense fatigue. Mon propos concerne essentiellement Yerevan, à la rigueur le Kotaïk, le Shilak, mais pas le Sunnik, bien entendu, Hmm. où le contexte est complètement différent. Est-ce que le changement de président de la République en Artsakh, avec peut-être, en tous les cas, on murmure un nouveau président plus à même de discuter avec les Russes, permettrait aussi là de revoir un peu la donne. Ben, toujours est-il que beaucoup d'aucuns se félicitent, entre guillemets, parce que bon, il n'y a pas lieu de se réjouir non plus ni d'être malheureux, mais du départ d'Alek Harounian, car Alek Harounian était perçu comme l'homme de Pachinian à Stepanakert. Donc vous avez un jeu entre, d'un côté, le clan de Samvel Babayan, donc l'ancien président du Conseil de sécurité nationale, qui lui est partisan d'un dialogue direct avec l'Azerbaïdjan, quel que soit le lieu. Et puis ceux qui sont plus derrière Ruben Vartanian, c'est-à-dire l'homme d'affaires arméno-russe qui a choisi de résister en Alsace coûte que coûte. Donc nous avons un jeu politique assez obscur en Alsace dans la mesure où, quelle que soit l'issue, les dirigeants auront à accepter un scénario mauvais ou très mauvais, mais pas un scénario dans lequel voilà, l'Alsace pourrait retrouver une situation équivalente à celle avant 2020. Donc on n'a pas vraiment, je veux dire, un enthousiasme exacerbé, mais effectivement, il y a euh, une volonté de couper définitivement, en tout cas, les liens avec ce gouvernement d'Erevan, puisque de toute façon, Erevan n'a plus de levier en Alsace, et de trouver langue directement avec les Russes et les Azerbaïdjanais. Dernière question, que peut faire la France là-dedans? La France qu'on présente souvent comme le principal allié, le principal soutien de l'Arménie dans cette région. Pour être un peu provocateur dans ma question, est-ce que si demain l'Azerbaïdjan attaque l'Arménie, est-ce que des soldats français iront défendre l'Arménie? Effectivement, c'est une question qui fait sourire, mais malheureusement, je pense que la France est peut-être l'amie de l'Arménie, elle est vraiment l'amie, mais elle n'est pas l'allié. Et ça, c'est une nuance fondamentale. C'est-à-dire que la France et l'Arménie ne sont pas liés par un pacte d'assistance mutuelle. Tout ce que peut faire la France, c'est un soutien diplomatique, elle le fait déjà.
La ministre Colonna, lors de la conférence des ambassadeurs, a aussi martelé, en tout cas, elle a manifesté son inquiétude. Mais qui dit inquiétude ne dit pas engagement. C'est-à-dire que la France, à ce jour, n'a pas fait l'once d'une proposition de sanctionner le régime de Bakou, sanctionner un régime dictatorial, raciste et terroriste. Dictatorial, raciste, anti-arménien et terroriste, puisque c'est une vraie politique de terrorisme d'État qui est à l'œuvre contre les populations civiles de l'Artsakh. Mais ça, c'est pas à l'ordre du jour. Donc, on est vraiment dans une logique où on fait de la communication, on fait beaucoup de communication, on mobilise les collectivités. Au pire, au plan stratégique, au plan de la coopération militaire, ce que peut faire la France, c'est une formation. Mais les formations, c'est sur le long terme d'officiers. Et encore, qui dit formation dit aussi adaptation à des écoles de pensée différentes, hein, l'école de pensée soviétique et française. Donc, c'est très difficile aussi de monter une nouvelle armée à la française. L'Arménie, c'est pas la Grèce. C'est la coopération franco-grecque, elle remonte au général de Gaulle. C'est pas en quelques mois que vous montez une armée arménienne éduquée à la française, à la doctrine de défense militaire française. Donc ça, c'est une vraie inquiétude. Je pense qu'il faut vraiment qu'on soit vigilant, lucide sur les capacités. On attend toujours la visite du président Macron en Arménie. Elle a été annoncée, puis elle a été retirée. Je crois que c'était pour le cadre du G20. Enfin, en tout cas, c'était les dates du G20, 20 septembre, Oui, c'est ça? c'était demain normalement. Demain, voilà, demain, puis ça t'est retiré des réseaux sociaux, des sites. Mais toujours est-il qu'en Arménie, vous avez une attente de France, vous avez un amour presque névrotique de la France. On est persuadé que les Français sont les seuls amis de l'Arménie. Et je m'étonne qu'on n'accorde pas plus d'avantages à un pays comme l'Inde, qui, pour le coup, même si c'est quand même une puissance hein, militaire, c'est une puissance démographique, et c'est le seul pays, encore une fois, qui est vraiment intéressé par la sécurité de l'Arménie. Et il y a des rencontres entre militaires indiens et arméniens qui ont lieu de façon à peu près régulière au ministère de la Défense des deux pays. Donc, idéalement, ce qu'il faudrait songer, mais là, on est vraiment dans l'urgence, mais sur un long terme, c'est un axe allant de Paris à New Delhi qui passerait par Yerevan. Parce que vous savez que la France et l'Inde aussi sont liées par plusieurs accords et surtout il y a un vrai partenariat puisque la France livre des Rafales aux Indiens, les Indiens étaient là pour le 14 juillet, il y a une vraie entente franco-indienne dans le cadre de la stratégie plus globale de l'Indo-Pacifique. Donc l'Arménie pourrait être intégrée, pourrait penser aussi avoir un rôle à jouer dans cette, je ne veux pas dire axe, mais en tout cas dans cette dynamique de rapprochement franco-indienne. Mais Elle y encore une fois, réfléchit? à ma connaissance, non, mais, des experts avec qui je parle, oui. Enfin, les experts avec qui je parle, les chercheurs, les analystes, tout à fait, Hmm. sont d'avis que l'Arménie a carte à jouer, en tout cas, dans le Vous avez participé cet été à un forum organisé par le commissariat à la diaspora. Est-ce que vous avez senti justement une implication de la volonté de l'Arménie d'impliquer la diaspora dans cette Alors là, stratégie? c'est une très bonne question. Une très bonne question, je vous remercie de me la poser parce que c'était une grande déception de ma part de voir que nous avons eu, au cours de ce forum qui était, soit dit au passage, très bien organisé, très à l'américaine, et très bien organisé, 600 étudiants, 600 jeunes arméniens diaspora y ont assisté et j'étais ravi. Nous avons eu donc une séance donc en présence d'Armen Grigorian, pardon, donc le secrétaire à la sécurité nationale, qui était animée par la politiste franco-arménienne Taline Papazian. Et à la question de Taline Papazian qu'elle lui adressait, est-ce que vous avez pensé impliquer la diaspora, entre quel rôle peut avoir la diaspora dans la défense de l'Arménie, dans sa défense? Et la réponse a été, ben, ça c'est Azar et Sinanian enfin, c'est au commissariat de s'occuper de ces affaires. Donc, ça veut dire que dans la tête des dirigeants arméniens, des responsables arméniens, dans l'état profond arménien aussi, enfin, ce qu'il en reste, la diaspora est juste bonne à faire du tourisme ou des investissements sans impact stratégique. Et c'est là la catastrophe, si vous voulez, de ce pays, c'est de jamais avoir pensé à associer la diaspora à la construction de l'État ou même à sa défense, au régalia. Donc on est vraiment, je crois que jamais le fossé n'a été aussi profond entre l'Arménie et la diaspora, même si je crois que c'est encore pire que sous les années de Levanta Petrosyan, parce que même si Levanta Petrosyan était en guerre ouverte contre la FRA d'Achnak Souchoun, il y avait quand même des ministres diasporiques ou des gens de la diaspora dans son entourage, dans le gouvernement ou même dans les cabinets ministériels.
Et là, vous en avez zéro. Là, ils ont nommé quelqu'un originaire de Dessine, je crois, un certain monsieur Danielian, vice-ministre des Sports, mais ça reste anecdotique. Toujours est-il que c'est intéressant de constater que ils sont extrêmement méfiants vis-à-vis de la diaspora. Moi-même, je pense que j'ai été censuré lors d'une interview que j'ai donnée à la télévision publique où j'ai défendu le cas de Mourad Papazian. Je trouvais que c'était absolument scandaleux d'interdire, même si on n'est pas d'accord avec ses idées, l'entrée du territoire arménien à un militant historique de la cause arménienne, qui plus est à un dirigeant important de la diaspora arménienne, et ils m'ont censuré. Donc on est vraiment dans une optique, je crois, d'hystérie anti-diaspora, et on cherche à contourner les structures traditionnelles en privilégiant des acteurs individuels qui n'ont pas une légitimité militante, mais qui ont plus, on va dire, un background compatible avec les orientations du gouvernement. Écoutez, Dick Gaver, merci pour ces éclairages et à une prochaine fois sur les antennes d'IPFM. Merci à vous, Harold. Bonne continuation. Սիրելի ունկնդիրներ, կապ հաստատած ենք հիմա Աբրահամ Կասպարյանի, Genesis Armenia-ի հիմնադիրներեն եւ քաղաքական վերլուծաբանին։ Բարի եկաք Աբրահամ Կասպարյան։ Բարև ձեզ։ Առաջին եւ անհամբեր հարցումս Աբրահամ, տեղյակ եք Արցախի նախագահական ընտրություններու արդյունքեն։ Այո, շնորհավորում եմ մեր հայ ժողովրդին, Արցախը ունի իր 5-րդ նախագահին արդեն, Սամվել Շահրամանյանին, միակ առաջադրված տեխնացուին, Արցախի խորհրդարանը բառացիորեն 2 րոպե առաջ մենք ABC մեդիայի ուղիղ եթերում այդ ամբողջը տալիս ենք հեռարձակում ենք ինֆորմացիան, Սամվել Շահրամանյանը 22 քվեով ընտրվեց Արցախի հանրապետության 5-րդ նախագահ։ Շատ ուրախալի լուր, շնորհավոր եմ ես ալ նմանապես թե Արցախի եւ թե Սփյուռքի մեր բարեկամներուն, ունկնդիրներուն։ Երեք ազգային ժողովի նախագահ եւ Արցախի նախագահի տեղակալ մինչեւ նոր նախագահի ընտրությունը, ուրեմն Դավիթ Իշխանյանը հանդարտության եւ խոհեմության կոչ ուղղացել ժողովրդին։ Խնդիրներ կար արդյոք։ Գիտեք, միշտ խնդիրներ կան, խնդիրները սկսվեցին նախ առաջին հերթին 2018 թվականին, երբ Հայաստանում իշխանության եկավ այն խումբը, որը հայտարարեց բառացիորեն, որ սկսում է բանակցային process-ը իր կետից, խնդիրների կույտը այսպես տասնապատկվեց հենց այդ ժամանակ։ Անցանք պատերազմի միջով, դիվանագիտություն տապալվեց, հետ պատերազմյան Արցախ, պետական ինստիտուտների քանդման process, զանազան խմբավորումներ, որոնք պաշտոնական Երևանի քաղաքական կուրսի սպասարկումներն էին եւ չէր բացառվում, որ ցանկացած արկածախնդրություն կարող է պարզապես վանել այն մթնոլորտը եւ այն քաղաքական հեռանկար, որ մենք ակնկալում ենք Արցախի հետ։ Այո, կային խմբավորումներ, որոնք խոսում էին, որ պատրաստ են գնալ ծայրահեղ կամ ռադիկալ միջոցների, եթե իրենց նախագահի տեխնացուն չանցնի։ Իսկ երկրորդ նախագահի տեխնացուն Սամվել Բաբայանն էր, որի տեխնացությունը մերժվեց օրենքի տարին չհամապատասխանելու համար, նա վերջին 10 տարում Արցախում մշտական բնակություն չի հաստատել եւ Արցախի միան Արցախի քաղաքացի չի հանդիսացել, այդ իսկ պատճառով մերժվեց։ Եվ բնական է, որ Արցախի 5 քաղաքական խմբակցություններից, 5 խորհրդարանական խմբակցություններից 4-ը Ազատ հայրենիք կուսակցությունը, որի երբեմն նախագահ Արայիկ Հարությունյանը պետության ղեկավարի պաշտոնն էր համատեղության կարգով զբաղվում, եւս ընդդիմադիր 3 քաղաքական ուժեր, Հայ-Ապական Դաշնակցությունը, Դեմոկրատները եւ Արդարություն կուսակցությունը Արցախի, եւ մեկ падգամավոր անկախ խորհրդարան պատկերը սա է Արցախում 15 падգամավոր ունեցող Ազատ հայրենիք կուսակցությունը ընդհանուր Արցախ խորհրդարանի падգամավորների թիվը 33 է։ Ազատ հայրենիքը ունի 16 падգամավոր, մեկ падգամավորը գտնվում է Երևանում, 15-ն են Արցախում։ Մյուս ընդդիմադիր 3 կուսակցությունները, Դաշնակցությունը ունի 3 падգամավոր, Արդարություն եւ մյուս կուսակցությունը 2-ական падգամավոր, այսինքն 7 գումարած 15, 22 падգամավոր, որոնք մասնակցել են նիստին եւ քվեարկեցին, այո։ Հիմա Սամվել Բաբայանի գլխավորած կուսակցությունը, Միացյալ հայրենիք կուսակցությունը, որը հայտարարել էր, որ
ուլտիմատումների միջոցով, վերջնագրերի միջոցով վերջին 2 ամսվա ընթացքում մենք տեսել ենք նրա քաղաքական վարքաբանությունը, այսպես։ Անընդհատ հայտարարում էր, որ հնարավոր են բախումներ, մոտավորապես նույն սցենարն էր գնում, ինչ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում կամ ես կլինեմ վարչապետ կամ Հայաստանը չունենա վարչապետ։ Գրեթե նույն տրամաբանությունը, նույն խոսույթը, նույն Արցախում փորձեցին կիրառել, որ անպայման ես պետք է լինեմ նախագահ, պետության նախագահ, տվեք ինձ, ժողովուրդը սովից մահանում է եւ այլն եւ այլն։ Ինչ էր դրա հետևում թաքնված, Ակնա Ստեփանակերտ ճանապարհի բացումը, Աղտամ Ստեփանակերտ ճանապարհի բացումը, որը Արցախի մեր հայրենակիցները խիզախորեն ընդդիմացան այդ տարբերակին, մինչև այս պահը շարունակում են ընդդիմանալ, եւ համարում են, որ Արցախի քաղաքական էլիտաների, նոր ձևավորված էլիտաների շրջանում կա կոնսենսուս, որ եթե կա միջանց կամ ճանապարհ, որը պետք է բացվի, ապա բացառապես դա Լաչինի միջանցն է, Բերձոր միջանցն է, որը կապում է Արցախը մայր հայրենիքին, Հայաստանին, եւ հաշվի առնելով այն բոլոր խոսակցությունները, հայտարարությունները, ի վերջո հիմա ինֆորմացիայի դար է, դուք ինքներդ շատ լավ գիտեք, որ ինֆորմացիան կայծակնային արագությամբ է տարածվում։ Եվ Արցախի ուժային կառույցները պարտավոր էին, որպես պետություն ինքը պարտավոր է կանխել ցանկացած սադրանք, որը կբերի անկանխատեսելի ներքաղաքական հետևանքներ։ Հիմա դուք պատկերացնում եք անընդհատ պատերազմից հետո ազգային անվտանգության ծառայությունը թե Հայաստանում, թե Արցախում ասում է, որ այսինչ լրտեսների խումբն են բռնել, սա են բռնել, դա են բռնել։ Հիմա մի պահ պատկերացրեք, որ այդ լրտեսների խմբին այնպիսի ինստրուկտաժ արած լինեն, այնպիսի կարգավորումներ տված լինեն, որ այդ մարդաշատ վայրերում, օրինակ Ստեփան Շահումյանի հրապարակում Ստեփանակերտի, գնան եւ սադրեն, մեկին դանակով հարվածեն, զենք կիրառեն, ռումբ պայթեցնեն, դուք պատկերացնում եք դրա հետևանքները քաղաքական։ Շատ բնական եմ դիտարկում ես փաստը, որ Արցախի ուժային կառույցները զգոնության կոչ էին անում, հանդարտության կոչ էին անում, գիտակցելու պահի լրջությունը կոչ էին անում եւ հնարավոր սադրանքներին չտրվելու եւ դրանցից զերծ մնալու պատրաստակամություն էին հայտնել իրենց ամբողջ կարողականությունը ներդնելով այսօրվա նախագահի ընտրությունը խաղաղ եւ անցնցում առանց ցնցումների անցկացնելու։ Շահրամանյանի Արցախի վերջին ուրեմն պետնախարարի շուրջ շատ մեծ համակրանք կար եւ գրեթե բոլոր քաղաքական ուժերու կողմից բացի ուրեմն Բաբայանի, որոնք պիտի լան իր առաջին քայլերը Արցախը այս վիճակեն դուրս բերելու համար։ Տեսեք, լարվածությունը պիկին է մոտենում։ Արցախի եւ Հայաստանի շուրջ ռազմաքաղաքական վիճակը եւ անվտանգային վիճակը դուք ինքներդ հետևում եք, գիտեք, որ շատ բարդ է, շատ հուսադրող չէ։ Ադրբեջանը երկու կողմից թե Նախիջևանի կողմից թե Քարվաճարի շրջան մինչև Սյունիքա զենքեր է կուտակում, զորք է կուտակում, տեխնիկա է կուտակում, պայստազորայինների է կանչել զորավարժությունների, զորավարժանքներ է անցկացնում։ Մի այսպիսի բան ասեմ, 3 օրում հնարավոր չէ որոշել ռազմական միջոցառումներ անցկացնել, հա, կամ մարզումներ անցկացնել, դա ավելի նախապես շուտ է պլանավորված լինում եւ նախապես ծրագրավորված, այսպես հայտագրով են մասնակցում առհասարակ։ Սա ինչ է նշանակում, նշանակում է, որ Ադրբեջանը ցանկացած պահ օգտագործելու է եւ հիմա մենք խոսում ենք, ես չեմ բացառում անկեղծ ասած, որքան էլ միջազգային տարբեր կենտրոնների միջև կոնսենսուս տեղի ունենա, ես չեմ բացառում, որ հենց առաջիկա ժամերի ընթացքում հնարավոր սադրանք լինի Ադրբեջանի կողմից, որովհետև իրենց ամբողջ նպատակը կանխելն էր Արցախի նախագահի ընտրության անցկացումը։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Պետությունը ինչպես են քանդում, միայն պատերազմ հայտարարելով չէ։ Երբ դու ներքաղաքական քաոս ես ստեղծում, անկառավարելի վիճակ ես ստեղծում, բնականաբար հայտարարվում է արտակարգ դրություն կամ արտակարգ վիճակ, իսկ Արցախում 91 թվականից սկսած արտակարգ դրություն է հայտարարված, եւ պետական ինստիտուտները չեն կարողանալու աշխատել, զսպեն ներքին թշնամանքը կամ հնարավոր քաղաքացիական բախումները, պատերազմը, թե արտաքին թշնամու հետ պատերազմեն եւ պետությունները այդպես կործանվում են։ Ադրբեջանը այդ քաղաքական քայլին էր գնացել։ Ես դիցուկ քիչ առաջ որ ասում էի ինչու եմ արդարացնում նաեւ պետական իշխանությունների այդ
հստակ կոչը, զգոնության կոչը եւ սադրանքները կանխելու համար պատրաստակամություն հայտնելը միջամտելու, որովհետեւ պատկերացրեք քո եւ քո թշնամու, քո նկատմամբ թշնամական քաղաքականություն իրականացնող պետության նարատիվը, պաշտոնական խոսույթը եւ վարվող քաղաքականություն չի կարող նույնականացվել։ Այսինքն Արցախի եւ Ադրբեջանի ժողովուրդների, պետությունների նույն ցանկությունները նույնը չի կարող լինել։ Եթե մի բան, մի պահ լինում է նույնը, նշանակում է կա մի դեֆո, կա մի խնդիր, կա մի խնդրեմ։ Եթե մենք անդադարում ենք ուզում ենք խաղաղություն, խաղաղության մեր ընկալումները եւ ադրբեջանական կողմի ընկալումները լրիվ տարբեր են։ Ամենավառ վկայությունը, թե մեր ժողովրդի հիշողությունը դավաճանում է իրեն, 3 տարվա հիշողությունը, երիտասարդների 18 տարեկան, 16-18 տարեկան երիտասարդների ձերբակալումն էր ֆուտբոլիստների, հա, որոնք բռնեցին տարան, վերադարձել են Փարքաստու, որ վերադարձել են։ Այսինքն, եթե դու խնդիր ես դնում քո առջև, որ ինչ որ պետության մակարդակով հարց պիտի լուծես այնպիսի արագությամբ եւ շատ լավ է, որ նախագահի ընտրություն տևեց ընդամենը 1 ժամ։ Ուղիղ հեռարձակում չկար, չգիտեմ ինչու, շատ վատ էր դա, պետք է նաև աշխարհին ցույց տալ, թե ինչ է տեղի ունենում, բայց եւ դրականը, եթե դիտարկենք այս ամեն ինչի մեջ, շատ քննարկումներ չեղան, որովհետեւ եղել էր կոնսենսուս, քաղաքական էլիտաների մեջ Արցախում եղել էր կոնսենսուս։ Ես դա կրկնեմ ասում եմ, կոնսենսուս -1, այսինքն մինուս Սամվել Բաբայան, մինուս Միացյալ Հայրենիք խմբակցություն։ Բայց կարողացան 22 քվեով ընտրել նախագահի։ Հիմա առաջնահերթ խնդիրը, որ պետության նախագահը իր առջև պիտի դնի 2 ֆրոնտով գլխավոր աշխատանք տանելն, ավելի շուտ 3 ճակատով։ Առաջինը, արտաքին դաշտում լոբիստական աշխատանքները ուժեղացնելը, բանեցնելու, շարունակելու ճնշումները բանեցնել, իսկ դա նշանակում է, որ եթե այս գործի մեջ թաթախված է եղել Դավիթ Իշխանյանը, այսինքն Հայ-Ափական Դաշնակցության բյուրոն, վերջին հաշվով, բյուրոն իր կապերով, իր լոբիստական կառույցների միջոցով շարունակելու է ճնշումները ադրբեջանական ագրեսիան միջազգային դիվանագիտական գործիքակազմով կանխելու ուղղությամբ, սա մեկ։ Երկրորդ, արտաքին դաշտում Պաշտպանության բանակի ստորաբաժանումները բերել մարտունակության բարձր վիճակի, պատրաստ լինելու ցանկացած ագրեսիայի, թշնամանքի, պատերազմի, բնականաբար այս երկրորդ կետի մեջ մտնում է նաև ռուսական խաղաղապահ առաքելության հետ բանակցությունները, որոնք ստանձնել են պատասխանատվություն Արցախի հայության կամ Արցախի բնակչության անվտանգության ապահովման, եւ երրորդ ամենակարևորը վերջին 1 շաբաթվա ընթացքում վարվող քաղաքական պարենային կուրսի, հացի կուրսի, ալյուրի կուրսի քաղաքականության շարունակություն։ Երբ Արայիկ Հարությունյանը պետության նախագահ էր, փաստորեն ամեն ինչ անում էին, հա, ցույց տալ, որ ալյուր չունենք, ժողովուրդը սովից մահանում է, բարձում է լավ էլ ալյուր կա, բայց ժողովրդին այսքան ժամանակ փաստորեն այդ ալյուրը չէին բաշխում, որպես դժգոհության մեծ ալիք բարձրանա, որպեսզի Ակնա Ստեփանակերտ ճանապարհը բացվի։ Սա է եղել ամբողջ խաղը, եւ կարծում եմ Արցախի քաղաքական էլիտաները իրենց մեջ ունեցան իմաստություն, այդքանը գիտակցելով հանդերձ, իրար մեջ խնդիրները կարգավորելու, լուծելու եւ բացառիկ հնարավորություն տալու մեր ժողովրդին պայքարը շարունակելու։ Սա դեռ ամեն ինչի սկիզբն է։ Իսկ Աբրահամ, ինչպիսի հարաբերություններ կսկսվին հիմա Հայաստանի հետ։ Ես կարծում եմ, որ կապ չունի անձը, ով ուզում է լինի Արցախի նախագահի աթոռը զբաղեցնողը, ինքը պարտավոր է աշխատել պաշտոնական Երևանի հետ։ Ինքը պիտի աշխատի։ Ես չէի ուզի երբեք, որ կրկնվեր 92 թվականի վիճակը, երբ Արթուր Մկրտչյանը Արցախում իշխանություն էր, բայց Հայաստանում իշխանության ղեկին թառած էր նեոգլոբալիստների այն խունտան, որի ավարտը մենք տեսանք ինչ եղավ եւ ինչ արժեցավ մեզ համար որպես ազգ, որպես ժողովուրդ։ Հայաստանում եւ Արցախում սինխրոնացված պետք է աշխատեն, բայց քանի որ 18 թվականից բոլոր կամուրջները այլվել են եւ 2020 թվականի 44 օրյա պատերազմից հետո Հայաստանի իշխանությունը շատիր
Ես ասում եմ իշխանությունը, չեմ ասում Հայաստանը։ Այո, անշուշտ։ Հասկանալի Հայաստանի է։ իշխանությունը հայտարարել է, որ ինքը չի հանդիսանում, որ Հայաստան չի հանդիսանում Արցախի անվտանգության երաշխավորը եւ դա ամրագրվել է նոյեմբերի 9-ի այդ համաձայնագրով։ Մի տեսակ պատասխանատվությունից, այսպես վազն անցնելու, խուսափելու քայլ է արել Հայաստանի իշխանությունը, Արցախն էլ հիմա իր անվտանգության տերն է, ինքն է փորձում գտնել անվտանգություն, բայց ինչ էլ լինի, ինքը չի կարող չխորհրդակցել, չխոսել, իր խնդիրները չբարձրացնել պաշտոնական Երևանի հետ, որովհետև Արցախում այսօր, երեկ եւ վաղը, մինչև իհարկե Բաղձալի այդ մարտավարական քայլը անկախության ընդունումը եւ հետո վերամիավորումը Մայր Հայաստանի, լոգիստիկ առումով ճանապարհների հաստատման եւ առողջաշրջանառության կյանքի վերականգնման իմաստով այդ ճանապարհը պետք է բացվի եւ Ստեփանակերտ-Երևան երկխոսությունը մի ժամանակ համախոհություն էր։ Հիմա ցավոք սրտի դարձել է երկխոսություն։ Այդ երկխոսությունը չի կարող ընդհատվել, որովհետև Հայաստանը դեռ շարունակում է Արցախյան թղթապանակը աշխարհին ներկայացնող միջազգային իրավունքի միակ լիարժեք սուբյեկտը։ Անցյալ շաբաթ փոխվեցավ նաև ռուս խաղաղապահներու հրամանատարը եւ հիմա գործը կղեկավարի գեներալ-մայոր Կուլակովինը, որը ըստ երևույթին իր խաղաղապահի դերը շատ ավելի հստակ ձևով պիտի ղեկավարի։ Արդյոք կգործեք, թե այս բարձրաստիճան անձնավորություններու փոփոխությունները իրար հետ կապ ունեն, թե պարզ զուգադիպություններ են։ Անձերը սովորաբար քաղաքականության մեջ կարող են որոշ շտկումներ անել, ռետուշներ անել, հա, բայց ոչ քաղաքականություն փոխել։ Քաղաքականությունը մշակվում է այդ պետության ներկայացուցչի մայրաքաղաքում։ Կրեմլն է որոշում, ինչ քաղաքականություն պիտի որդեգրի Արցախում։ Երևանն է որոշում, թե ինչ պիտի քաղաքականություն որդեգրի Արցախում կամ Լաչինի հարցում, այնպես ինչպես Բաքուն, Անկարան կամ Լոնդոնը, հա, այսպես ասեմ, կամ նույն Փարիզը, որը ցավոք սրտի իր վախվորած քայլերով եւ ոչ համարձակ քայլերով այդպես էլ թմբկահարված նպատակների եւ այդ PR բաժինը մեկ կողմ թողած գործնական որևէ քայլ չանցում, այնպես ինչպես որևէ այլ պետություն։ Ես չեմ կարծում, որ ռուս խաղաղապահների հրամանատարների հրամանատարի փոփոխությունը մեծ խնդիր կլուծի, որովհետև դարձյալ ասում եմ, որոշումների ընդունման կենտրոնը ոչ թե Բերձորում կամ Ստեփանակերտում նստած ռուս խաղաղապահների հրամանատարն է կամ Մասկերանում, այլ գլխավոր որոշողը Կրեմլում է, որը որոշում է իր պետության ռազմաքաղաքական եւ անվտանգային առաջնահերթությունները այս տարածաշրջանում։ Աբրահամ Կասպարյան, դուք քիչ առաջ խոսեցիք, թե Ադրբեջանը զորքեր տեղադրած էր սահմաններու վրա վախ առաջացնելու համար։ Իսկ նաև ըստ վերջին տեղեկություններուն, թե Նախիջևանի կողմից եւ թե Ադրբեջանի կողմից այս անգամ ոչ թե Արցախի սահմաններին են վտանգ, այսինքն տեղադրված զորք ու զրամտերք, այլ նաև Սյունիքի եւ Գեղարքունիքի, այսինքն Հայաստանի ինքնիշխան ինքնիրավ սահմաններու վրա։ Ինչու զորաշարժ չի հայտարարվիր Հայաստանի մեջ եւ ընդհակառակը ֆեստիվալներու երկիր դարձած ենք եւ այդ ավելի այդ Ես ձեր բոլոր հարցերի պատասխանը առաջին նախադասությամբ նշեցի։ 2018 թվականից սկսվեց ամեն ինչ։ Այսինքն ինչ եք ակնկալում այս իշխանությունից Հայաստանի, որ Snoop Dogg-ի համերգը չեղյալ համարի, դիցուկ, հա, ու ասի չէ, մենք մոբիլիզացիա ենք հայտարարում։ Մարդ 44 օրյա պատերազմի առաջին իսկ օր ազգային ժողովում այդ դերասանական տաղանդի իր մոտ լավ ստացվում, միայն դա է ստացվում, կապիկություն անելը։ Կապիկի պես բարձրացավ ազգային ժողովի ամբիոն եւ հայտարարեց ինչ է լինի, եկեք մեզ պարտված չհամարենք, դեռ պատերազմը նոր է սկսվում։ Ինչ է ակնկալում։ Կամ երրորդ օրը հայտարարի կիսահարփած վիճակում ուղիղ եթերում հայտարարի, որ 5-5 խմբերով այսպես կազմվեք, ձեր միջից հրամանատար ընտրեք, գլխարկ դրեք, գնացեք կռվի, հա, սա adekvat մարդու ասած է Մարետա։
Սա խելքգլխին պետական պաշտոնյայի կամ պետության ղեկավարի ասելու բան է։ Դե պարզից էլ պարզ չէ, որ պետք է վերածել խեղկատակության, որպեսզի շատ ավելի հեշտ մարսել տա պարտության, ծրագրավորված պարտության թեզը։ Ասի ես ասել էի ձեզ, դուք չկարողացաք անել եւ մեղքը բարդի իր վրա։ Տեսեք, այս ամեն ինչը որ ասում ենք, իհարկե Հայաստանի սահմաններ են, խնդիրը Սյունիքն է, շատ լավ հասկանում ենք, այս խնդիրը նորություն չէ, այս խնդիրը վերջին 110 տարվա, 20 տարվա խնդիր է։ Ես ավելին ասեմ, նույնիսկ 1828 թվականից սկսած այս խնդիրը կա, եւ այն ժամանակ Օսմանյան օրակարգում, հետո տրանսֆորմացված, փոխակերպված թուրքական օրակարգում, հետո խորհրդային միության տարիներին դա էր հիմա էլ նույն քաղաքական կորսն է։ Սյունիքն է խնդիրը, որպես թուրքական աշխարհի մեջ սեփ, որը պետք է այսպես ասած ազատագրել։ Հիմա եւ Նախիջևանի կողմից եւ Ջերմուկի կողմից, եթե նայեք Հայաստանի քարտեզը, ամենակարճ ճանապարհն է իշխանասարից, հա։ 26 կիլոմետր, 26 կիլոմետր բանակ անցնելու համար իրեն անհրաժեշտ է 2 ժամ առավելագույն։ Այսինքն կտրում է Սյունիքը, հետո մնում է Արարատյան հանրապետություն, Երևանի հանրապետություն։ Սա է ամբողջ նպատակը, եւ եթե դու այսքան չես գիտակցում որպես պետության ղեկավար եւ ոչ միայն գիտակցելը կարեւոր չէ։ Կազմակերպել։ Համապատասխան կազմակերպական աշխատանքներ չես կատարում, դե պարզ է, որ դու հերթական անգամ նախապատրաստում ես, հող ես նախապատրաստում, տարածքներ հանձնելու, կամ այդ ամբողջը քո ժողովրդի վրա ծախելու, վաճառելու համար, ասելով, որ դե չէի ուզում պատրաստ, որպես ձեր երեխաները չզովեն, դրա համար հանձնեցի։ Այս կոնցեպտն է ընկած։ Շատ լավ, վերադառնանք Արցախ։ Աբրահամ Կասպարյան, Ալիևը եւ ինչու՞ չէ նաեւ Փաշինյանը կտնեն Արցախը ադրբեջանական ազգային փոքրամասնության դիրքի մեջ եւ այլևս չեն խոսիր Արցախի հանրապետության, Արցախի ժողովուրդ, Արցախի հանրապետության հռչակագրի մասին։ Ինչպես կարելի է շուռ տալ պատմության այս անիվը եւ կրկին վերանվաճենք հաղթանակներ։ Գոնե խոսենք Արցախի անկախության մասին։ Տեսեք, ես հաղթանակների մասին հիմա չեմ ուզում խոսել։ Ես ուզում եմ խոսել բացառապես մեկ բանի մասին։ Ինչպես կասեցնել պարտությունների շղթան։ Առաջին քայլ։ Առաջին քայլի մասին։ Ես ունեմ իմ երազանք ունեմ ազգային։ Ես գիտեմ ուր եմ գնում։ Ինձ նման տասնյակ հազարավոր հայրենակիցներ քաղաքականապես հասուն շատ լավ գիտեն ինչ են անում, բայց մեծ ծրագրերի մասին խոսելուց առաջ հիմա պետք է կասեցնել կորուստների շղթան։ Կորուստների շղթայի առաջին օղակը վերջին մեկ շաբաթվա ընթացքում մենք արեցինք, երբ որ Արայիկ Հարությունյանը հրաժարական ստիպվեց, պարտադրվեց իրեն հրաժարական ներկայացնել։ Երկրորդ օղակը նախագահի ընտրություններ, այսինքն հիմա հնարավոր է Արցախում պետական ինստիտուտները պետքա պահպանվեն։ Արցախում չպետք է լինի քաոս։ Արցախում ներքաղաքական քաոս նշանակելու է պետության կորուստ։ Երրորդ քայլը բնականաբար պիտի լինի այն 3 առաջնահերթությունները, որոնց մասին ես խոսեցի, քիչ առաջ նշեցի։ Պարենային անվտանգություն, արժևում ձմեռ է էներգետիկ անվտանգության ապահովում, ինչով պիտի այս Արայիկ Հարությունյան կոչեցյալի իշխանությունը 3 տարի զբաղվել։ Պատերազմից հետո ինքնաբավության հասներ, որ չէր արել, եւ երրորդ սահմանների ամրապնդում, հետախուզության ուժեղացում, որովհետեւ հիմա Ադրբեջանը թիկունքին ունենալով նաեւ Թուրքիային միլիոնավոր դոլարներ է ծախսում լրտեսական ցանցերը ուժեղացնելու, ինֆորմացիա կորզելու եւ Արցախի ներքին պետական համակարգը պարալիզացնելու։ Հիմա այդ ամբողջը երբ որ մենք կկասեցնենք, նոր մենք կխոսենք այն շանսերի եւ հնարավորությունների մասին, որոնք մեզ հնարավորություն կտան իսկապես վերականգնել մեր երբեմնի հասանելիությունը աշխարհին, որովհետեւ տեսեք դիվանագիտական խողովակներով մենք հիմա հասանելի չենք։ Այդ դուք Ֆրանսիայում եք ապրում, գիտեք, որ ձեր լոբիի միջոցով, մեր հայկական լոբիի, այդտեղ Ֆրանսիայի լոբիի միջոցով մի քանի քույր քաղաքներ եք հայտարարել եւ այլ, իրենք զբաղվում են։ Կամ Ամերիկայի հայդատի հանձնախումբը որպես հսկայական լոբիստական կառույց կոնգրեսականների վրա ճնշում է բանեցնում, դրա մասին խոսում են, բայց Արցախ չի լսում, աշխարհը չի լսում Արցախի ձայնը, ինչու, որովհետեւ Երևանում մի խումբ խեղվածներ կանգնեցին եւ ասացին, որ մենք ճանաչում ենք Արցախը Ադրբեջանի կազմում։
Այսինքն 30 տարի դու պայքարում ես ինքնորոշման Այո։ համար, աշխարհը արդեն օձիք է թափ տալիս, ասում է հայեր դուք մեզ զզվացրիք, լավ, կճնշենք Ադրբեջանը, որ ինքնորոշման խնդիր բանի, հանկարծ հայտնվել է մի իշխանություն, որ ասում է մենք ճանաչում ենք Ադրբեջանի կազմում, աշխարհն էլ կասի, եթե դուք ճանաչում եք, խնդիր չկա, վերջացնենք էլ այս խնդիրը միանգամից։ Հիմա մենք նորից ճանաչելիության հարց պիտի դնենք մեր առջև, նորից լոբիստական գործունեությունը ակտիվացնելու, ինչի հարցում ես չեմ կասկածում, որովհետև ում գոնե Սփյուռքին պետք չէ դասեր տալ, սովորեցնել թե ինչ պետք է անի ինքը անուն հայրենիքի։ Հիմա իմ վերջից հարցումը ճիշտ այդ է, Աբրահամ։ Արցախի հարցի շուրջ Սփյուռքի մեջ Հայաստանի ժողովրդի մի մեծ խավի եւ անշուշտ արցախցիների մոտ համախմբում կա։ Եվ այս հսկայական ուժը պոտենցիալը ինչպես կարելի է դրական գործի վերածել։ Դրական գործի պետք է վերածել, երբ որ դուք ունենաս դրական օրակարգ, որը կբխի քո ազգի եւ պետության շահերից։ Ճիշտ է։ Անշուշտ։ Դու ունես ընտրանի քաղաքական էլիտա, որ խանգարում է եւ չի ձևավորում այդ օրակարգը։ Որպես մետաստազ կանսերոգեն, ինքը նստած է, տզրուկի պես նաեւ արյուն է խմում։ Ուրեմն պետք է այդ վիրահատությանը գնալ, խիզախություն ունենալ այդ վիրահատությունը անելու։ Այդ կույրաղիքը պիտի կտրվի, որը ոչ մի օգուտ չի տալիս, բացի վնասը, հա, պետությանը։ Խոսքը Հայաստանի իշխանության մասին է։ Մինչև դու այս իշխանությունը չձերբազատվես, մինչև Երևանը չազատագրես, դու Արցախ ազատագրելու մասին չպետք է խոսես։ Որովհետև Արցախը դե յուրե աշխարհի կողմից ճանաչված չէ, իր միակ ամբիոնը եղել է պաշտոնական Երևանը, որը միշտ եղել է 30 տարի իր անվտանգության երաշխավորը։ Հիմա պաշտոնական Երևանը հայտարարում է, որ ես քեզ թողնում եմ բախտիկը մաճույքին։ Ես չեմ քո անվտանգության երաշխավորը, գնա քո գլխի ճառնայի, իսկ մենք որպես հայություն այդ որ ասում ենք, մենք ինչ պետք է անենք։ Մենք պետք է ոչ թե կենացային, այլ հստակ կոնկրետ օրակարգային մեկ հարցի շուրջ ունենանք կոնսենսուս իրար։ Տղերք, այդ մեր ուզած Արցախը վերականգնելու համար ինչ խոչընդոտներ կան։ Որն է գլխավոր խոչընդոտը, որն է երկրորդայինը։ Գիտեք, Հայաստան եւ հայ ժողովուրդը հազարներով խնդիրներ ունեն։ Մենք պիտի էլիտաների առավելությունը նաեւ հենց այ է, ընդ որում ոչ իշխանական էլիտաների մասին։ Առավելությունը այն է, որ մենք պիտի գույքագրենք այդ խնդիրները եւ դասակարգենք։ Մենք չենք կարող ասել երկրորդական, երրորդական նշանակության խնդիրների հիմա պետք է բերենք առաջնայինի տեղ։ Ես էլ օրինակ ասում եմ, միշտ ասել եմ, վերջին 5-6 տարվա ընթացքում անդադ բարձրացնում եմ, աղաղակում եմ, որ մեզ սպառում է ջրային անվտանգության խնդիր։ Դեռ պատերազմի մասին չկար, այս խեղվածներն էլ դեռ չէին եկել իշխանության։ Քարվաճառը հանձնվեց Հայաստանի ջրի աղբյուրների մեծ մասի ակունքները հա քարվաճառում են։ Հիմա քարվաճառը չկա։ Դու ունես ջրի անվտանգության խնդիր, ունես։ Բայց նաև պիտի հասկանանք, որ առաջնահերթ ջրի խնդրից գոնե միջնաժամկետ առումով առաջիկա 5-ից 7 տարվա ընթացքում մենք պիտի կարողանանք դիցուկ այս խնդիրները լուծել։ Բայց այս ամեն ինչը անելու համար կա մի նախապայման։ Դու պիտի ձերբազատվես հանձնվողական իշխանությունից։ Չեմ ասում պարտվողական, ինքը պարտվողական չի։ Պարտությունն էլ է քաղաքականության մեջ ընդունված կամ պատերազմի մեջ։ Հանձնվողական քաղաքականությունից եւ այն իրականացնողներից պիտի ձերբազատվես։ Ես կարծում եմ, որ առաջիկա մի ամսվա ընթացքում բավական հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենալու եւ ես վստահ եմ, որ ազգային ուժերին հաջողվելու է վերջին հաշվով ինչ-ինչ կոնսենսուսով կամ չգիտեմ ինչով այս անգամ վերջնական եւ հուժկու հարված հասնել պարտվողական այդ օրակարգին եւ հեռացնել այս իշխանության, հա, եւ անցնել մնացած խնդիրների լուծմանը։ Արցախը շատ վառ օրինակ էր, այսօրվա Արցախի նախագահի ընտրությունը շատ կարևոր օրինակ էր եւ մեսիջ Հայաստանին, որ խնդիրները առանց ցնցումների հնարավոր է կարգավորել եւ լուծել։ Անչափ շնորհակալ եմ Աբրահամ Գասպարյան ձեր մասնակցության համար եւ այս շատ հետաքրքիր զրույցի համար եւ հաջողություն կմաղթեմ ձեզ ձեր ապագա աշխատանքներին, մանավանդ ABC մեդիայի համար։ Շնորհակալություն եւ ցտեսություն։ Ցտեսություն։ Սիրելի քննիներ, դուք կլսեք Carte sur Table հայտագիրը Հարութ Մարտիրոսյանի եւ Մարիետ Կարապետյանի հետ։ Մեր այսօրվա հյուրերն էին Արթուր Խաչատրյան,
Տիգրան Եկավյան եւ Աբրահամ Կասպարյանը։ Դուք կրնակ կրկին մեզ լսել վաղը, Կիրակի 10 սեպտեմբերին ժամը 9:15-ին կամ մեր կայքեջի վրա radio-ipfm.com կայքեջին։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար եւ ցտեսություն։